come in and call you, I wouldn't have supported that one, which is. We had a little girl, and I wanted, but I'm men, but I couldn't get the shepherd, but I'm men, yes, it's possible, good, and the bunch. But I'm more than about to have that come, which I can't protect Babylon. Protect Babylon has been, she's that. Yes, she make a boundary of which to make a boundary, but she can't go to the ocean, I'm just as capable. But in some other shepherd, she may be. If I know how many live, can the woman, as we say, yes, rich, I'm God. Կախ ամինչից, գրի փորձակրնությունը, չի լին փորձակրնությունը, փորձակրնությունը կապատութի սա կանչի ապատութի, ես դա գնատում են շատ վրական կայլ, եվ ինկսի կողմից, ինչքան նարավոր է, ճիշտ ասկացեք ինձ երկերը կապ ես բանդում, բարձր է, որև է, աստատեղտային, որև է դատավարական, որև է պործակրինական ես պրոցեսներից, իմ կարդիկը սայք, ես ողջունում է դա եմ մեկանկամիոց պատրստակրությունը, Սեցիք, որ ծանկանում եք հաշտության գնալ, դա զուտ ձեր կարծիքն էր, թե ես ծանկանում է։ Դա զուտ իմ կարծիքն է, դա զուտ իմ դիրքորոշում է։ Իսկ այդ դիրքորոշումը միայն է տեսքով, թե արդեն նման գաղափարին։ Դիրքորոշումը ես փորձում եմ փոխանցել հանգուցյալների ծնողները։ Իսկ իրանք ինչ դիրքորոշում են այս հարցում։ Իրանց դիրքորոշումը վերաբերյալ ես որևէ կոնկրետ ոչինչ ես պահի դրությամբ ասել չեմ կարող։ Բայց ձեր խոսակցությունները ինչի են վերել։ Ես խնդրել եմ, որպեսզի իրենք համակերպեն այդ մտքի հետ, երեխաների հետ կապված։ Ես խնդրել եմ իրենց, որպեսզի հաշտության եզրեր գտնեն։ Ես բացատրել եմ, որ չհաշտվելով ձեր երեխաները հետ չեմ դառնա։ Ես փորձել եմ համոզել հնարավորինս, որ անհրաժեշտություն կա հաշտվելու, որ ձեր մեջ պետք է այս թշնամությունը շարունակվի, մեր մեջ բավականին երկար զրույց է տեղի ունեցել, շուրջ երկու ժամ, հայկինել Արթուրինել խնդրել եմ, դա իմ խնդրանքն է, ես փոխանցել եմ իմ անձնական խնդրանքը հանգուցյալի հայրերին։ Իսկ այդ քաղաքացի մասին, որը դատավորը հիշատակեց, որ նման ցանկություն կա դիմելու քաղաքացով եւ այլն, դուք մտադրություն ունեք։ Գիտեք ոնց, ես պայն չեմ կարող այդ հարցին պատասխանել, ամենայն դեպս եթե խնդիրը քննարկենք եւ անհրաժեշտություն լինի հայց ներկայացնելու, կներկայացնենք։ Եթե կողմը գտնի, որ անհրաժեշտություն չկա հայց ներկայացնելու, ուրեմն չենք ներկայացնի։ Ես ընդամենը ցանկանում եմ, որ այս լարված դատական պրոցեսին վերջակետ դրվի։ Եվ ես հաշտությունը չկայանալու մեջ Վարդան Պետրոսյանին չեմ մեղադրում։ Ես այսօր իմ մեջ համոզմունք առաջացավ, որ ինքը Վարդան Պետրոսյանը կողմնակից է հաշտության և ինքը ևս եզրեր է փնտրում, որպեսզի այդ հաշտությունը տեղ ունենա, ինչպես ինքը ողջունեց իմ դիրքորոշմանը, ես էլ նամանապես ողջունում եմ պարոն Պետրոսյանի դիրքորոշմանը։ Հաշտության մասով, տեսեք, ձեր պաշտպանյանն նշեց, որ ինքը ամեն ինչ անում է դեպի դա տանող։ Դուք եզրեր գտնում եք, որտեղ նոր դուժող կողմ։ Եթե այստեղ ոչ մեկ չխոչընդոտեն հաշտությանը, միանշանակ գտնում են եզրեր կա։ Որովհետև ես երբ որ առաջի անգամ հանդիպել եմ դուժողների, իրենք բացի պան Բալյանի որոշ ներկայացված չեղած փաստակներից, այլ փաստակ չեն ներկայացնում եւ ուզում են հաշտվել։ Այսինքն, եթե իմ կարծիքով որևէ մարդ չմտներ արանքում, չփորձեր երկու ընտանիքներին վիճեցնել, հաշտությունը ես լրիվ հնարավոր է։ Այսինքն հիմա, երբ որ դուժող կողմը իր կարծիքն է հայտնում, որ ինքը կողմ է հաշտությանը, հիմա այդ եզրերը կարծիքը պան Բալյանը շատ հարցի վերաբերվա կարծիք հայտնում։ Իսկ ես կողմ եմ հաշտությանը։ Բայց բացեք անգամ մի քանի լրատվամիջոցներ մի քանի օր առաջ, ասում են, որ
այս մարդիկ մի հատ չեն եկել, չեն ցավակցել։ Այսինքն հիմա համեմատեք այս երկու նույն մարդու կողմից եւ գործողությունը եւ ասածը։ Եվ հետեւություն դու կարեք, ես չեմ զմանել։ Նա ասում է, իրանք չեն եկել, մի հատ չեն ցավակցել տարնեք տարվան։ Իրանք մի հատ քար չեն կատարում, նման հրաապարակումներ անողը։ Հետո ասում է, ես անում եմ ամեն ինչ հաշտության, համակնում ես սա իրար։ Համեմատեք եւ դուք ինքներդ հետեւություն արեք, իսկ ես կարծում եմ, որ ոչ մեկ դուժողները չի խնդրել պարոն Վալոյանին նման հրաապարակումներ անել մամուլ, նման ձև լարել երկու կողմերին։ Ես չեմ հավատում, որ դուժողը խնդրել է։ Եվ եթե մարդը ամեն ինչ իր հրաապարական ելույթներով մենակ իրար դեմ է դուրս բերում այդ մարդկանց, հետո ասում է, ես ուսում եմ, որ հաշտվեմ։ Ես էլ ասեմ, հա, կեցե պարոն Վալոյանը իրոք անկեղծ է խոսում։ Ես որպես փաստաբան չեմ հավատում իր անկեղծությանը, բայց 100% համոզված եմ, որ դուժողները իզոք կուզեին հաշտվեն, իրոք կուզեին հաշտվեն, որտեղ ես գիտեմ օբյեկտիվ ճշմարտությունը եւ գիտեմ օբյեկտիվ իրավիճակը որն է եղել։ Եվ այդ իրավիճակի զենելով չեմ տեսնում պատճառ, որ չուզենան հաշտվել երկու կողմերն էլ։ Նշելով, որ մարդիկ խառնում են այս ամենում ու փորձում են լարել իրավիճակը, նկատի ունեք դուժող կողմի ներկայացուցիչ Բալյանին, թե այլ անձանց նույնպես։ Կարո ասեմ, ովքեր են այդ նախաձեռնողները, այս մնում է փաստը, մնում է փաստ, որ Վարդան Պետրոսյանը 1 տարի մնաց ազատը զրկման տակ, հա, դա հիմնավորում էին անում, որ դուժողներն են պաշտպանում են դուժողներից, անվտանգությունն է պարոն Բալյանի պաշտպանանով, հա, Վարդան Պետրոսյանից։ Մյուսը մնում է փաստ, որ դեպքի վարի զնության արձանությունից չքացել էին հետքերը, որոնք այդպես է դատարանը իմ կարծիքով չի ուզում վերականգնի, ապացույցը, որը ձեռք էր բերվել, որը հիմքում է դրվում, ուզում է դրվի մեղադրանքի հիմքում արգյաժան դատախազը, դա մարդիկ էին ստորագրել, որոնց կասկածի տակ էին դրել ստորագրությունը, այդպես է ստորագրությունը չստուգվեց, և սրանից հետո ինչ-որ մարդիկ արդեն ուզում են, որպեսի ռուսերին ասեմ, հայերեն, սպուստից նա դարմազաց։ Այսինքն փորձ է կատարվում, որպեսի ինչ-որ հանգուցալուծում գտնեն։ Այն դեպքում, որ հանգուցալուծում պետք է շուտ գտնվեր այս գործով, եւ պետք է որոշ մարդիկ պատասխաններ տան, արդյոք այսպիսին է այս դարտադրությունը։ Եթե այսպիսին է արտադրությունը, եթե դուժող ընդերական կարողա գոյություն չունենա, բայց դատախազ ասի, սա հաստատ ընդերական գոյություն չունեցող ստորագրությունն է, եթե կարինա գծագրել ինչ-որ մի գծագիր վրեն բացակային հետքերը, եթե սա իր արտադրությունն է, դա ինչի՞ն է պետք դուժողի ներկայացիչ, փաստաբան, դատախազ, դատավոր,